Փետրվարի 27-ը Հայաստանի աշխարհաքաղաքական ուղեծրում հնարավոր է համարել արտակարգ օր կամ պարզապես վեհաժողովների օր։ Բանն այն է, որ փետրվարի 27-ին պաշտոնական այցով Թեհրան է մեկնել և հայ-իրանական բարձր մակարդակի հանդիպումների կմասնակցի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նույն օրը պաշտոնական այցով Բաքու է մեկնում Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Փետրվարի 27-ին Վիետնամում տեղի է ունենալու Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի և Հյուսիսային Կորեայի նախագահ Կիմ Չեն Ընի հանդիպումը։ Նույն օրը Մոսկվա է ժամանել Իսրայելի վարչապետ Բենյամին Նաթանյահուն, որը Պուտինի հետ կանցկացնի մեկ շաբաթ առաջ հետաձգված հանդիպումը։ Նաթանյահուն Մոսկվա այցը հետաձգել էր այն բացատրությամբ, որ առաջացել էին ներքաղաքական անհրաժեշտություններ կապված ապրիլին տեղի ունենալիք խորհրդարանի ընտրության հետ։ Սակայն հետաքրքիր է, որ հետաձգված այցը տեղի է ունենում փետրվարի 27-ին, երբ Վիետնամում ԱՄՆ նախագահ Թրամփը հանդիպում է Կիմ Չեն Ընի հետ, և գուցե նաև բավական հետաքրքիր է այն, որ Նաթանյահուի Մոսկվա այցը հետաձգվում է և մեկ շաբաթ անց համընկնում Նիկոլ Փաշինյանի Թեհրան այցին։ Անշուշտ փետրվարի 27-ի 4 բարձր մակարդակի այցերը յուրաքանչյուրն ունեն իրենց օրակարգը, և ուղիղ կապակցվածություն այդ օրակարգերի միջև թերևս չկա, սակայն խոսքը ռեգիոնալ և աշխարհաքաղաքական լայն նշանակության հանդիպումների մասին է, որոնք անկասկած ունենալու են փոխազդեցության, շահկապվածության թեկուզ անուղակի տարրեր։ Ըստ այդմ, ինչ սպասել Հայաստանին փետրվարի 27-ի արտակարգ օրից։ Այդ հարցադրումը խոշոր հաշվով հարաբերական է, պայմանական, սակայն իրավիճակը բնորոշում է աշխարհաքաղաքական այն դինամիկ միջավայրը, որում գտնվում է Հայաստանը, և որտեղ ռիսկերը, մարտահրավերներն ու հնարավորությունները զարգանում են զուգահեռ, և ամեն ինչ կախված է այն հանգամանքից, թե կենսունակության, ճկունության ինչպիսի աստիճան կարող է դրսևորել Հայաստանը։ Այդ իմաստով Փաշինյանի իրան կատարելիք այցը հավակնում է լինել կարևոր հանգրվան, և կա տպավորություն, որ Երևանը բավական հանգամանալից է պատրաստվել այցին։ Այդ տպավորությունը ստեղծվում է ոչ միայն այցից առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի ու Թուրքմենիայի նախագահ Բերդիմուհամեդովի հետ հեռախոսազրույցներից, և ոչ էլ այն հանգամանքից, որ փետրվարի 26-ին Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հյուրն է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների գործերի ժամանակավոր հավատարմատար Ռաֆիկ Մանսուրը, որն ամենայն հավանականությամբ կարող էր հետաքրքրված լինել նաև Փաշինյանի Թեհրան այցին ընթարաջ հայ-իրանական տնտեսական օրակարգով։ Իդե պատկանշական է, որ փետրվարի 27-ին էլ ԱՄՆ դեսպանատունը տեղեկություն է տարածել Հայաստանում ԱՄՆ նոր դեսպան Լին Թրեյսիի աշխատանքի մեկնարկի մասին։ Միաժամանակ ժամանակավոր հավատարմատարի հանդիպումը փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ հուշում է, որ եղել է այսպես ասած օպերատիվ անհրաժեշտություն, հատկապես հաշվի առնելով, որ Ռաֆիկ Մանսուրը օրեր առաջ հանդիպել էր Հայաստանի տնտեսական զարգացման նախարար Խաչատրյանի հետ։ Այդ ասպեկտից դուրս վարչապետի Թեհրան այցին ընթարաջ հատկանշական էր Երևանում համահայկական հոգևոր քաղաքական վեհաժողովը։ Երևան էր ժամանել Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը։ Երևանում տեղի ունեցավ վարչապետի ու երկու կաթողիկոսների, Արամ Առաջինի և Գարեգին երկրորդի հանդիպումը։ Երկու կաթողիկոսները հանդիպեցին նաև նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Ենթադրում է այդ ամենն արդյոք Հայաստանի վարչապետի իրանական այցի ընթացքում երկկողմ և ռեգիոնալ նշանակության առանցքային հայտարարություններ, որոնք կնախանշեն նոր իրավիճակ այդ ուղությամբ, թե Երևանը պատրաստվել է մեկնարկին, բայց երկար ճանապարհի հաշվարկով, որտեղ հաշվի է առնվում նաև Հայաստանում առկա ներքին հասարակական քաղաքական իրողությունների հետ կապված բազմերանգ շերտերի արգայությունը։
Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Իրանի նախագահ Հասան Ռոհանին այսօր Թեհրանում տեղի ունեցած հանդիպումից հետո հայտարարություն են արել մամուլի համար։ Իրանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի հայտարարությունը շոշափել է երկկողմ եւ նաեւ ռեգիոնալ օրակարգի բավական լայն շրջանակ։ Այստեղ իհարկե ընդհանուր առմամբ գոյություն ունեն որոշակի դիվանագիտական քաղաքական ստանդարտներ, սակայն երկու առաջնորդների հայտարարությունները գործնականում հնարավոր է համարել հայ-իրանական կարևոր հարաբերության ընդունված ստանդարտներից որոշակիորեն դուրս։ Համենայն դեպս, նախագահ Ռոհանիի և վարչապետ Փաշինյանի հայտարարությունների բովանդակությունն ունի տարեր, որոնք թույլ կտան դիտարկել հայ-իրանական հարաբերության թե երկկողմ, թե ռեգիոնալ լայն բնույթի առումով ճեղքման հեռանկարի շոշափելիություն։ Այդ իմաստով երկու երկրների առաջնորդների հանդիպումից և հայտարարություններից հետո վայրկենաչափը հնարավոր է համարել միացված, հաշվելու համար, թե երբ են լինելու հարաբերության նոր մակարդակի արդեն առարկայական շոշափելի արդյունքները։ Իսկ դրանք հաշվելու հիմքը հայտարարություններն են մասնավորապես երկու երկրների ինքնիշխան գործակցության երրորդ երկրների ազդեցությունից զերծ պահելու մասին, նաև իրանական գազի տարանցման էներգետիկ միջանցքի ձևավորման վերաբերյալ։ Հայաստանի վարչապետ Փաշինյանը հայտարարել է, որ Երևանը պատրաստ է քննարկել իրանական գազը տարանցելու նախագծեր, ինչպես նաև բանակցել Հայաստան-իրանական գազի մատակարարման գնի շուրջ։ Փաշինյանի այդ հայտարարությունը հատկապես հետաքրքիր է Գազպրոմի հետ Երևանի ընթացող բանակցության ֆոնին, և դա հնարավոր է դիտարկել Երևանի ձիով քայլ։ Ինչ էֆեկտ կտա դա Գազպրոմի հետ բանակցության, ընդհանրապես ռուսական գազի գնագոյացման շուրջ Երևան-Մոսկվա բանակցության համատեքստում։ Իրանի նախագահն իր հերթին հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է ավելացնել գազի մատակարարումը Հայաստան, միաժամանակ դիտարկել Վրաստանին գազ մատակարարելու տարբերակներ։ Մյուս կողմից, այստեղ իհարկե հայ-իրանական գազային գործակցությունը չպետք է դիտարկվի զուտ ռուսական գազային գործոնին այլընտրանքի համատեքստում, այլ կերպ ասած, իհեճուկս տրամաբանության մեջ։ Բանն այն է, որ Իրանի հետ Հայաստանի գազային խոշոր նախագծերը իրենց բնույթով ունեն շատ ավելի ընդգրկուն ներուժ լայն ռեգիոնալ բազմակողմ գործակցության ձևաչափերի հեռանկարների առումով, որոնք իրենց մեջ կարող են պարունակել նաև քաղաքական այլ տողատակեր։ Այդ իմաստով Երևանի համար այդ հարցերը հետաքրքիր են ոչ միայն ռուսական գազի այլընտրանքի, այլ ընդհանրապես հայկական պետականության ռազմավարական հեռանկարների տեսանկյունից։ Ի վերջո, թեև Թեհրանը մի շարք անգամներ ակնարկել է, որ էներգետիկ նախագծերի պատրաստ է թեկուզ միայն հարևան և բարեկամ Հայաստանին օգնելու համար, եթե դրանք պետք են Հայաստանին, այդուհանդերձ Իրանը չափազանց լուրջ պետություն է այդ օրինակ նեղ խնդիրներն իր կայուն և խորքային հետաքրքրության տիրույթ ընդգրկելու համար, մինչդեռ հայ-իրանական երկկողմ հարաբերությունը այս տարիների ընթացքում գործնականում ունի հենց ռազմավարական շրջանակի համարժեքացման անհրաժեշտություն։ Այդ իմաստով Փաշինյանի առաջին այցն Իրան և նախագահ Ռոհանիի հետ հանդիպումից հետո երկուստեք հայտարարությունները թողնում են այդ խնդրի փոխադարձ արձանագրման և նաև դրա ուղղությամբ աշխատանքի նոր փուլի և թափի պատրաստակամության տպավորություն։ Երբ և ինչ տեսքով են լինելու առաջին արդյունքները, որոնք իդեպ կարող են լինել ոչ միայն ավարտուն արդյունքների, այլ նաև մեկնարկող գործընթացների ֆորմատով։ Նյութի աղբյուր, լրագիր, AM.